Հադրութի թութակներ տեղամասից դեպի Խծաբեր թաթվածում 6 զինծառայողի աճյունի հայտնաբերվել զոհված զինվորների մոտ պահպանված զինվորական գրքույկների միջոցով պարզվել է նաև նրանց ինքնությունը։ Նոյեմբերի 10-ի հայտարարության մեջ չկա ոչ մեղրի, ոչ էլ Հայաստանի որևէ տարածքի առնչությամբ միջանց կարտահայտություն, վարչապետը ներկայացրել է երակողմ հայտարարության հետագա իրագործման առաջնահերթությունները։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը հերքել է մամուլում շրջանառվող Լուրերը, թե նախարարությունը ստացել է պայմանագրի նախնական տարբերակ, ձևակերպումները սահմանադրությանը համապատասխանեցնելու նպատակով։ Արդարադատության նախարարության շենքի դիմաց մի խումբ քաղաքացիներ կազմակերպել են ակցիա, պահանջելով նախարարությունից գաղտնազերծել, թե ինչ փաստաթուղթ է ստորագրվելու Մոսկվայում Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հնարավոր հանդիպմանը։ Ծառայության վայրեր մեկնող զինծառայողների ծնողները բողոքի ակցիա են իրականացրել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի դիմաց։ Ծնողները դեմ են, որ իրենց երեխաները ծառայության մեկնեն Արցախի հանրապետություն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն անդրադարձել է Ադրբեջանի նախագահի երեկվա հայտարարությունների, շեշտելով, որ Ադրբեջանի նախագահն իր ելույթում օգտագործել է ձևակերպումներ, որոնք հայատյաց քաղաքականության քարոզի մաս են։ Տեղեկությունը, թե Տավուշի մարզի մի քանի գյուղ անցնում է Ադրբեջանի զգողության տակ, իրականության հետ որևէ առնչություն չունի։ Տավուշի մարզպետարանը հաղորդագրություն է տարածել, հորդորելով չտարածել ապատեղեկատվություն։ Ռուսական խաղաղապահ ուժերի և ռազմական ոստիկանության ուղեկցությամբ մեկ օրում Արցախ է վերադարձել 181 մարդ, ընդհանուր առմամբ Արցախ է վերադարձել 47834 մարդ։ Կարանտինը երկարաձգելու նախագծով որևէ տնտեսական գործունեության տեսակի վրա արգելք սահմանված չէ։ Կարանտինի երկարաձգումը հնարավորություն կտա պահպանել առկա կարգավորումները, հայտարարել է առողջապահության նախարարի խոսնակը։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 361-ով, բուժվածներինը 573-ով, գրանցվել է մահվան ևս 7 դեպք, տեղեկացնում է առողջապահության նախարարությունը։